Եկեղեցու բարենորոգման պլան է մշակել Փաշինյանը։ Արդյոք ինքն է այն մարդը, որ դրանով զբաղվելու իրավունք ունի։ Էլ չեմ ասում կաթողիկոս։ Եկեղեցին ղեկավարը իրավունք չունի, խաչիներ գործ ունի։ Ինքը թող կնքվի եղերական է։ Քաղաքական ոչ մի գործիչ իրավունք չունի եկեղեցու գործերին զբաղվել։ Այ մարդ ինքը այդ մարդ չէ որ եկեղեցի մշակի։ Եկեղեցին ով է։ Եկեղեցին իրավունք չունի, որ ինքը մտնի եկեղեցու ինչ որ մի բան ասի եկեղեցու համար։ Չէ երևի։ Ինչու՞։ Գիտեմ, ինքը իրան գործերան այդ բոլը։ Դա մը խելքի պեն չի, բայց հաստատ չէ։ Ինչու՞։ Դե ինչու, ես ինչ գիտեմ ինչու։ Դե եկեղեցին իր տեղն ունի, պետությունն իր տեղն ունի, ամեն ինչ իր կարգին պիտի քինի դա, իմ գիտածս է դա։ Չէ։ Հələ պիտի նորոգեն։ Ավելի լավը պիտի լինի։